Հովանես Թումանյան, Արագիլը, Արագիլ բարով եկար, հայ Արագիլ բարով եկար, դու մեզ գառնան նշան բերիր, մեր սրտերը ուրախ արիր, Արագիլ երբ գնացիր, դու մեզանից երբ գնացիր, հա փչեցին բոքու, բորան ծաղիկները ամեն տարան, Արագիլ բարով եկար, հայ Արագիլ բարով եկար, բունը չինիր այն հին ծարին, մեզ մոտ մնա ամբողջ տարին.